Ֆուտզոլի Իսրայելի եւ Հայաստանի ազգային հավաքականների երկու ընկերական հանդիպումներ են անցկացել Բերշևայում։ Երկու խաղերում էլ առավելության է հասել Հայաստանի հավաքականը։ Ռուբեն Նազարեթյանի գլխավորած թիմը առաջին խաղում հաղթել է 9-2, երկրորդ խաղում 3-0 հաշվով։ Ֆրանսիական ՊՍԺ-ի բրազիլացի հարձակվող Նեյմարը մոտ է խաղադաշտ վերադառնալու։ Փարիզյան ակումբի մարզչական շտաբը 29-ամյա ֆուտբոլիստին թույլատրել է վերսկսել մարզումները։ Սպասվում է, որ Նեյմարը կկարողանա մասնակցել Մադրիդի Ռեալի դեմ Չեմպիոնների լիգայի 1/4 եզրափակիչի առաջին հանդիպմանը, որը տեղի կունենա փետրվարի 15-ին։ Նեյմարը խաղադաշտ դուրս չի եկել 2021 թվականի նոյեմբերից, երբ ստացավ ձախ ոտնաթաթի վնասվածք։ Ընթացիկ մրցաշրջանում նա ՊՍԺ-ի հետ մասնակցել է 14 հանդիպման, խփել 3 գոլ, կատարել 3 գոլային փոխանցում։ Հոլիվուդյան աստղ կինոդերասան Ջեկի Չանը մասնակցել է Պեկինի ձմեռային օլիմպիական խաղերի կրակի փոխանցավազքին։ 68-ամյա դերասանը դարձել է 30-րդ ջահակիրը, կրակը տանելով չինական պատի բադալին հատվածում։ «Շատ հպարտ եւ երջանիկ եմ ջահակիր լինել արդեն երկրորդ օլիմպիական խաղերում։ Չորրորդ անգամ եմ ներկա լինելու օլիմպիական խաղերի։ Անչափ ուրախ եմ», ասել է Ջեկի Չանը, որը ջահակիր է եղել նաեւ 2008 թվականի Պեկինի ամառային օլիմպիական խաղերի ժամանակ։ Պեկինի խաղերի բացման արարողությունը տեղի կունենա փետրվարի 4-ին։ Փյունիկին է միացել 29-ամյա վենեսուելացի եզրային պաշտպան Ալեքսանդր Գոնսալեսը։ Նա կարիերան սկսել է վենեսուելական Կարակասակում, ապա 2012-ին տեղափոխվել է շվեցարական Young Boys, որի կազմում ելույթ է ունեցել մինչև 2015-ը։ Այդ ընթացքում նա վարձավճարով խաղացել է նաև շվեցարական Արաու և թունակումներում։ 2016-ին Ալեքսանդր Գոնսալեսը տեղափոխվել է իսպանական Սեգունդան ներկայացնող Ուեսկա ակումբ, այնուհետև մեկական մրցաշրջան հանդես է եկել իսպանական Էլչեում և Միրանդեսում։ 25 կար ժամանակահատված խաղացել է Բուխարեստի Դինամոյում։ Վենեսուելացի ֆուտբոլիստի նախորդ թիմը եղել է իսպանական Մալագան, որտեղ նա հանդես է եկել նախորդ մրցաշրջանում։ Ալեքսանդր Գոնսալեսը Վենեսուելայի ազգային հավաքականի ֆուտբոլիստ է, անցկացրել է 58 խաղ, խփել 1 գոլ։ Մադրիդի Ռեալի նախկին գլխավոր մարզիչ Զինեդին Զիդանը նոյեմբերին և դեկտեմբերին մերժել է Փարիզյան ՊՍԺ-ի առաջարկները։ 49-ամյա ֆրանսիացի մասնագետը աշխարհի չեմպիոն Ֆրանսիայի հավաքականը գլխավորելու հույս ունի։ Հնարավոր է Ֆրանսիայի հավաքականի գլխավոր մարզիչ Դիդե Դեշամը չցանկանա շարունակել աշխատանքն ազգային թիմում նոյեմբեր-դեկտեմբերին Քաթարում անցկացվելիք աշխարհի առաջնության եզրափակիչ մրցաշարից հետո։ Եթե նման մտադրության մասին հայտնի դառնա ամռանը, Զիդանը չի ընդունի ՊՍԺ-ի առաջարկը նաև այդ ժամանակ։ ՊՍԺ-ն չի ցանկանում շարունակել համագործակցությունը արգենտինացի գլխավոր մարզիչ Մաուրիսիո Պոչետինոյի հետ, որի ծառայություններով հետաքրքրված է անգլիական Manchester United-ը։